Երբ մեր գեղեցկուհի բուժառուն դիմեց մեզ իրեն օգնելու նպատակով 14 տարվա անպտղությունից և 3 անհաջող էկոյի արտամարմնային բեղմնավորման փորձերից հետո, այդ գործը վստահվեց մեր մյուս գեղեցկուհի բժշկուհուն՝ Լուսինե Զորևնային Բալայան, և ի պատիվ մեզ, ի պատիվ Լուսինե Զորևնայի և ի նպաստ մեր բուժառուի հաջողությամբ պսակվեց գործը, և երկար ու ձիգ չարչարանքներից հետո, տանջանքներից հետո, գեղեցկուհի բալիկի հետ, կեսարյան հատումով ծննդալուծումից հետո գնալու է տուն մեր Վիկտորիան։ Վիկտորիան եկավ գանգատվելով 14 տարվա անպտղությունից։ Ջան, ոնց որ ասեց մեր սիրելի Արմինե Գեորգիևնան, 3 անհաջող փորձ արդեն ուներ, մի քիչ հուսահատ էր։ Այնուամենայնիվ, առաջի փորձից հասանք հաջողության, հղիության։ Աստծուց շատ շնորհակալ եմ, որ հանդիպեցի Լուսինե Բալայանին։ 14 տարի սպասումից հետո հուսահատված մոտեցա Լուսինե Բալայանին և մեր ջանքերը ստացվեց։ Ումից շատ շնորհակալ եմ ես, նաև երախտագիտությունս եմ հայտնում Արմինե Խանամիրյանին, թեթև ձեռքով Արմինե Խանամիրյանին լույս աշխարհ եկավ իմ փոքրիկ հրաշքը, որի համար ես երջանիկ եմ և երախտապարտ եմ երկու բժշկուհիներիս։ Անչափ շնորհակալ եմ ձեզանից։